հասնարի վերանորոգ բան համար հետո փակել։ Հիմա 100 միլիոն փողը փոխարեն 8 միլիոն հրանտ պետք ջուր կա։ Ես դիմում եմ պարոն վարչապետին, քանի պատասխանատվության տարածքային նախարարին, թե ոնց եմ պատահում, որ Արփինի ճեսուրա վիճակը 8 միլիոն հրանտ պետք ջուր դի։ 100-ի փոխարեն տարածքային նախարարը բառ չի։ Այո, իշտաբն է ղեկավարում։ Դե այդ արդեն իրաց խնդիր դա, փարկասը բարձր աշխատաբարձ դերից։ Դա զբաղ է։ Ոչ թե բուկլետներ բաժանում։ Ես ես էի ուզում, ջերի վիճակը, տեսեք Ախուրյանի, հայ միջանց ֆերմերները հարցրել են մարզպետին, հիմա ցանկան են թե չէ, որտեղ մարդիկ զերծացու են ձեր բերել, թե ուրեմն թունակի մի կատ, բարարտանյութ, գիտեք ինչա պատասխան են մարզպետը, ինքներդ որոշեք, ես չեմ երաշխավորել, որ Արփին չկնացա։ Վերջ։